Ես ուզեմ նախ շնորհակալություն հայտնել ամերիկյան համալսարանին, որ մեզ դիմացավ, մանավանդ, որ լիքը մարդ լիքը բողոքում էր ամերիկյան համալսարանից, դա համար արդարավոր կոնե մի հատ շնորհակալություն ասենք։ Հաջորդը ես ուզեմ մի հատ շնորհակալություն հայտնել մեր բազմաթիվ հովանավորներին, որովհետև շատ կարևոր է, որ սա հասկանան, որ իրենք հովանավոր չէին ուղղակի, այլ իրենք մեր համայնքի աջակիցներն էին, որտեվ ստեղ ունես չի, որ կարտոշկային ծախում, փողը տվեցին, վերցեցին վիճակը, այլ հակառակը, ստեղ համայնքն է, ու այս մարդիկ աջակցել են մեր հովանավորներին, մեր համայնքին, այնպես որ անունները չեմ տա, էկրանի շատ լավ երևում է, դա համարվում է մենշն։ The last party, ուրեմն տա շնորհակալություն TV-ին, Digitaining, Disco-ին, Hood-ին, iFixit-ին, Crisp-ին, Mentor Click-ին, PixArt-ին, Soft Construct-ին, Step Consulting-ին, WebFontaine-ին, Zero-ին, RockBite-ին, Super Annotate-ին, Technamin-ին ու Ucraft-ին. Հիմնականում ես, ու երևի ենց կանով սոժը հայտարում ենք Barcamp-ը փակված, և մեր, հա, և մեր չքնաղ կամավորներին, չքնաղ, բոլորին շատ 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 շատ